Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ քաղաքական գործիչ Վլադիմիր Պողոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Սկսենք ձեզ համար ավելի հոգեհարազատ մի թեմայից, որը անմիջապես կապվում է բանակի պաշտպանության, մեր եռատոնները։ Ինչ ենք անելու, նշելու ենք, չենք նշելու, հիշելու ենք, չենք հիշելու, բովանդակությունը փոխվում է, թե չի փոխվում, եւ օրերս քննարկվում էր մայիսի 9-ին Նիկոլ Փաշինյանը կգնա Մոսկվա Կրեմլյան այդ շքերթին մասնակցելու թե ոչ, երեք փաստորեն ազգային ժողովին նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ընդունել է Ռուսաստանի Դաշնության նախագահի հրավերը, ընդ որում դրանից առաջ Մարիա Զախարովան էր հայտարարել, որ կարծում ենք, որ հրավերը ընդունված է եւ Նիկոլ Փաշինյանը լինելու է Մոսկվայում։ Նիկոլ Փաշինյանը կգնա Մոսկվա առանց հայկական զորամիավորման, սա ունի երկու տեսակետ։ Արևմտամետները գտնում են, որ չպետք է գնա, ռուսամետները գտնում են, որ պետք է գնա։ Ձեր կարծիքը տոնել մայիսյան եռատոնը թե ոչ եւ ընդհանրապես վարչապետի այցը Մոսկվա։ Բոլոր դեպքերում ես ուզում եմ բոլոր շնորհավորեմ։ Մեր տոնն է, եթե հաստատ, որովհետեւ մեր ազգը մեծ դեր է խաղացել երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, համ կամավորներ, համ մոբիլիզացված մեր տղամարդիկ եւ կանայք, որ մասնակցել են պատերազմը, նույն Ժուկովը գիրքի մեջ Մարշալ Ժուկովի գրածա, որ ամենամիջօրյորդ գեներալը սովետական բանակում պատերազմի ժամանակ եղել է հայ։ Մենք իրոք մեծ դեր ենք խաղացել, մենք կորցրել ենք 300,000 հոգի մարդ։ Մենակ Հայաստանը, ես հələ չեմ ասում հայեր տարբեր քաղաքներից սովետական միությունում ել են մասնակցել բազմաթիվ քանակով, այսինքն փոքր ազգը բացվեց, այսքան մարշալներ են, այսքան գեներալներ, այսքան հերոս, իրոք ռուսներեն են ասում։ Ու ոչ թե մենք մասնակցել ենք միայն սովետական բանակում եւ Ֆրանսիայում։ Հիշում եք անցած տարի Մանուկյաններին տաղման ժամանակ Մակրոնը ինչ ասեց։ Ես եղել եմ Սինգապուրում, որտեղ գտնվում է քաղաքի կենտրոնում մեր եկեղեցու, այնտեղ կա մի հատ փոքր գերեզման, որ գրածա ստեղ տաղվածա հայ հերոս 41 թիվ Ճապոնիայի դեմ, որ պատերազմ եղել Սինգապուր։ Այսինքն նայեք, Եվրոպայից մինչև Ազիա մերոնք մասնակցել են համ Ամերիկայի բանակում, համ Ֆրանսիայում, համ Բրիտանիայում։ Բայց այդ Եվրոպան այսօր մեզ նախապայմաններ է, չէ՞, կարծես թե հուշում։ Ոչ թե մեզ բոլորին, էդի կապված է Ուկրաինայի պատերազմի հետ, բայց դրանք շատ խիստ հարց են դրել։ Ով կգնա Ռուսաստան մասնակցի այս պարադոնին, չի կարող աշխատել այլևս Եվրոպայի հետ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մենք պիտի հասկանա։ Բայց բոլոր դեպքերում ես շնորհավորում եմ բոլորին, էդի մենք երկու բան ենք նշում։ Բոլոր դեպքերում ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչ է նշում։ Հաստատ երևի կարող է միայն ինչ որ կապված է երկրորդ համաշխարհային պատերազմի հետ։ Մենք նշել ենք համ երկրորդ համաշխարհային տոնը եւ Շուշի ազատագրման, այո։ Մեր համար դա սուրբն է, մենք հիշում ենք դա շատ կարևոր է մեր համար, մենք չենք մոռանալու ու հույսով վաղը չէ մյուսօր 2 տարից 5 տարից նորից կվերադառնանք։ Ամեն դեպքում Փաշինյանի այցը դուք համարում եք, որ ինքը չի պիտի գնա Մոսկվա, ասեմ ինչու համար։ Ոչ թե Եվրոպան զգուշացեց, այդ մի բանն է։ Եվրոպա չի կարող մեզ ասի մասնակցեք, մի մասնակցեք, բայց քանի որ դեղ լինելու է մասնակցելու են ադրբեջանցիներից Յաշմա, հատուկ ստորաբաժներ, այսինքն իրանց բանակը մի մասը, մոտավորապես 120 հոգի մարդ մասնակցելու են, այսինքն Հայաստանի վարչապետը ամբիոնում նստած Կրեմլում պիտի ողջունի իրանց։ Հասկանում եք։ Դու Հայաստանի վարչապետն ես, մեր թշնամի բանակը այնտեղ մասնակցում է։ Ընդ որում այդ ձեր ասած Յաշմաների նախագահը չի գնում։ Նախագահան չի գնում, բայց
զինվորներին ուղարկեց։ Նախագահան ուրիշ խնդիրներ է կատարում։ Ինք իր համար ավելի կարևոր։ Խոսենք թե ինչու չի գնում։ Ինքը հանդիպում է ընդունում է եւ Էրդողանին եւ Նետանյախային։ Երկու նախագահային ընդունում, մի հատ վարչապետ, Իսրայելի վարչապետ ու Թուրքիայի նախագահ։ Բայց բոլոր դեպքերում իր բանակն դեռ մասնակցում է։ Ես ուղղակի չեմ հասկանում, որ Հայաստանի վարչապետ ամբիոնից կարա նայի դրանք անցնում են ու պիտի ողջունի։ Ես չեմ ասում պատիվա տալիս այդ ձեռքը բարձրացնելու է, բայց եթե դու նստում ես ամբիոնում ու զորք անցնում, դու ավտոմատիկ ձևով ողջունում ես։ Դու չես կարա, չէ, կարող ես հենց անես։ Ու ես վստահ եմ, որ ռուսները սադրելու են։ Ցույց տան Յաշմային, պիտի ցույց տան կամերայով, հետո ցույց տան Նիկոլ Փաշինյանին։ Պիտի հասկանան ինչ իրակցել, ին կարծիքով այդ բանը անպայման, այդ տրյուկը անպայման լինելու է։ Ուղղակի ես չեմ հասկանում, դու երկրի ղեկավար ես ու դու մեր բանակի աչքերի ոնց ես նայելու։ Այն տղերքին, որ մարտական հինգերներ են կորցրել, բազմաթիվ քանակով հայեր են սպանել, դիպորտացիա։ Բայց ասում եք գնում ենք բալանսավորված այս հարաբերությունների քաղաքականության եւ պետք է այդ բոլոր միջոցառումները օգտագործել, որտեղ այդտեղ կլինեն հանդիպումներ, կքննարկվեն թե ում հետ։ Թեկուզ առանձին գնա։ Կես Չինաստանա պետք։ Իսկ ինչով եք բացատրում հիմա Նիկոլ Փաշինյանի գնալը, ինչ որ մտավախություններ ունի, թե Էդ էլ կա։ Նայեք, դրանք ասում են քաղաքականություն են վարում, բայց նայեք ինչ է։ Սաղոր գորում են, չէ, պարլամենտում։ Երրորդ ուժը հաստատ Ռուսաստանն է իրանց համար։ Դրանք բերում են պատերազմը մեր տարածաշրջանում անպայման ու աշխատում են Հայաստանի դեմ, Ալեն Սիմոնյանն ասում է գիբրիդային պատերազմ տանում Ռուսաստան, այսինքն դրանք բաց ձևով ասում են, որ Ռուսաստան ճշնամի է, չէ, ասում են, ով իր բաց տեքստով ասում են, եթե մենք ասում ենք Նիկոլ դու ճիշտ չես անում, ասում է դու 5-7 շարժություն եք, այդ ցավոտ տանեմ, որ գնում ես Ալեն Սիմոնյանն էլ ասում է Մոսկվայի շպիոնն եք, 5-7 շարժություն եք, չգիտեմ, եւ այլ, սա որ ասում է երրորդ ուժ, իրաց գործակալն եք, էս եք, գիբրիդային պատերազմ են անում Հայաստանում, Ռուսաստանից այդտեղ փողեր են ուղարկում, որ եղաշրջուման են կամ չգիտեմ ինչ, նույն ժամանակ գնում են Մոսկվա, Վալենտինա Մատվիենկո կողքը կանգնած ասում է հարգելի Վալենտինա Իվանովնա, այդ ցավոտամ, եթե դրանք դու ասում ես Հայաստանի դեմ են աշխատում, ինչ հարգելի Վալենտինա Իվանովնա, դու 5-րդ շարժությունը մենք եք, դուք եք որ գնում եք այնտեղ, դու քաղաքական գործիչ ես, մեր պարլամենտի նախագահ ես, մենք պարլամենտական երկիրն ենք, չէ, եթե դու ասում ես դրանք ճշնամի են, կամ մի գնա, կամ եթե գնում ես, մեր աչքի տենա, ականջները լսեն, ասա դու մեր դեմ աշխատում եք, ձերքով սեղանին խփի, ասա ինչ եք անում, ասա, բանի գնան դեր, հետո հանդիպում է Կապուրկինի հետ, Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպում, ասում է մենք հրավիրում ենք Վալենտինա Մատվիենկո Հայաստան, Լավրովի այսն է Լավրովին ենք հրավիրում Հայաստան, համ ասում են Ռուսաստան գիբրիդային պատերազմ է տանում, համ էլ ասում են Ռուսաստան, կողմ որոշեք, դուք ով եք, այսինքն ինչ է նշանակում, նայեք, սենց ասեմ, ես միշտ ասել եմ, որ այդ որ սա ասում են Հայաստան, Ռուսաստան ված հարաբերությունների մեջ են, ես ասում եմ թատրոն է, չկա սենց բան, այդ ոնց հասկանանք 7 միլիարդի, 10 միլիարդի Հայաստանի միջոցով ոսկի է գնում Էմիրատներ ու Գանկոնգ, որտեղից մենք այսքան չենք արտադրում, երբեք չենք արտադրել այսքանը, ուրեմն Ռուսաստանից է գալիս, արդեն Եվրամիությունը էլ են ասում, բանա։ Մեզ մոտ թվեր էլ կան, որ ինչ որտեղ ասում են, բայց մենք չենք ասում այդ թվերը որտեղից են մեծանում։ Թվեր էլ ունենք, գումար, Ռուսաստանը որ ասում է, չէ, հիմա 14 միլիարդ տարվա մեջ աբարոտնա, չէ, մեր մոտ, ուրեմն, մենք որ ստատիստիկա նայել ենք, եթե խոսք յուրնակ 7 միլիարդ դոլար
մենք ունենք, որը մեկից 6 միլիարդ ոսկի է։ Ոսկի, մետալներ, տարբեր, այդ ինչ է նշանակում, ուրեմն համատեղ փող են սարքում, չէ։ Ոչ թե մեր համար։ Մի հատ падգամավոր կա, ասում է, ինչ եք բողոքում 60 միլիարդ մենք բյուջետի փող ենք մուծել։ 60 միլիոն։ Այդ ցավտամ 6 միլիարդ ֆորումա 60 միլիոն փող եք տալիս, բայց մնացած փողերը որտեղ է նստում այդ փողերը, ում գրպաններում։ Ես ասում դրանք համատեղ Ռուսաստանի հետ աշխատում են։ Պրոստը մտածում եմ մենք sense միամիտ մարդիկ ենք, բան չենք հասկանում։ Իբրև վիճում են, բան են անում, գործակալներ, չգիտեմ, գիբրիդային պատերազմը էսյանի է, բայց համատեղ աշխատում են։ Ջանջ գերով աշխատում են։ Այդ ասում այդ կապիկությունը լրիվ։ Մի հավատեք, դրա համար Նիկոլ Փաշինյանը եւ Մոսկվայա գնալու։ Ես ասում եմ sense, ոչ թե ասում եմ, ես պահանջում եմ որպես Հայաստանի քաղաքացի, որպես մարդ, որ ծառայել եմ գլխավոր շտաբում, նախագահ աշխատակազմում, առաջի պատերազմում անցել եմ։ Ես պահանջում եմ, որ չգնա։ Անընդունելի է, որ մեր երկրի ղեկավարը պիտի տնա Ադրբեջանի բանակը դեռ ոնց անցնում ու դեռ պիտի գնաս նստես նայես։ Պարոն Պողոսյան, որպես զինվորական եք հիմա այդպես ասում, թե որպես քաղաքացի։ Որպես քաղաքացի առաջինը, երկրորդ որպես հայ։ Մեզ դիտողները կհարցնեն, կասեն, ձեր պապիկը չի մասնակցել, ասենք հայրենական մեծ պատերազմի, ձեր ընտանիքի անդամները չեն մասնակցել։ Փառատոնը Հայաստանում հասկացրեք։ Ինչ եք վախում։ Մենք զորք չունենք, տեխնիկա չունենք, տանկեր չունենք, ինչ չունենք։ Ամեն ինչ էլ ունենք, չէ։ Դու եթե հարգանքով գնում ես Բալիևին հանկարծ կարող ենք զայրացնել մեր այդ շքերով։ Հետո ինչ։ Կամ ինչով։ Մենք մեր սեփական Սա կարող է առիթ հանդիսանալ, որ այդ պարտվողական Չկասես բան, մենք սահմանում չենք անում, քաղաքի կենտրոնում ենք անում, հրապարակում։ Վտանգներ չեք Չէ, տեսնում։ ընդհանրապես չկա։ Ալիև ինչ կուզում է դու հաչի։ Եթե հաչալու փոխարեն ուժ գործողությունների Չանելու։ Ումից է վախենալու, ով է նրան զսպելու։ Չանելու, հավատակ ինձ չանելու։ Ոչ մի բան, կարող է գոռա, հաչի, բայց ստեղ ոչ մի վտանգավոր բան չկա։ Դրա համար համ իմ պապիկներն են մասնակցել, իմ ողբարները մասնակցել, զոհվել են մի հատ Սմոլենսկում, մի հատ Բեսարաբիայում, սպա են եղել, տանկիստներ։ Հա, բայց եկեք Հայաստանում նշենք։ Հայաստանում ինչ պրոբլեմ կա։ Ես ոչ մի պրոբլեմ չեմ տենում։ Մանավանդ մեր ժողովուրդը կարողացել արդեն այդ Իսկ պարադոմները։ Ռուսաստանի Դաշնությանը ինչ պատասխան եք տալի, ինչու չեն գալիս համա։ Չեն գալիս, որովհետև Ադրբեջանի զորքն դեռ մասնակցում է։ Ես իմ երկրի ղեկավարը եմ, ես իմ բանակին ոչ պիտի պատասխանեմ։ Շատ սովորական։ Համարձակություն ունենք ասելու համար։ Ունենք։ Ունենք, բայց չենք անում։ Երկրի ղեկավարը ամեն ինչ կարող ասի։ Նույն Պուտինին ասել դսի, կներեք, հարգում եմ, մեր ազգերը միասին մասնակցել են, բայց ես Հայաստանի վարչապետն եմ։ Ես չեմ կարող հետո մտնեմ ՊՆ-ն, գլխավոր շտաբը, գնամ զորքի մոտ։ Ես ունեմ ընտանիքներ, որ երեխեք են կորցրել, ես ո՞նց աչքեր եմ նայելու։ Ասել եմ գնում ես դեղ, ողջունում ես, շատ հեշտ հանգիստ կարող հրաժարվի։ Ու պատճառը շատ դուրս պատճառ է դա։ Ես չեմ կարող որպես Հայաստանի վարչապետ գնամ մասնակցեմ։ Բայց ես կան չունի պրոստը։ Ուղղակի։ Իսկ եթե ադրբեջանական զորամիավորումը չէր լինում, այդ դեպքում ինչպես եք բացատրում նրա մասնակցությունը կարելի էր։ Այստեղ արդեն երկրորդ բան է բացվում։ Այսինքն Որ այստեղ արդեն մենք խոսում ենք ամբողջ աշխարհի ֆաշիստական Ռուսաստանի մասին։ Հիմա այստեղ երկրորդ բանն է բացվում։ Քանի որ Նիկոլ Փաշինյանն հիմա բանակցություններ է տանում Եվրամիության հետ Բրյուսելում, որ դառնանք անդամ ու մտնենք Եվրամիության, Եվրամիությունը զգուշացրեց, կոնվորոշվեք, կամ մեր հետ է, կամ իրանց հետ է։ Կայա Կալասի հայտարարությունը պետք է մենք ընդունենք ավելի ուղիղ իմաստով։ Այո, բայց այսինքն այստեղ Նիկոլ Փաշինյանը պիտի կոնվորոշի։ Եթե Նիկոլ Փաշինյանը գնում է ամսինին, ուրեմն այն ինչ որ ես ասում եմ, ուրեմն տենց է։ Այս նշանակում ուրեմն Հայաստան Եվրամիությունի հետ ոչ մի բան չի կապում։ Հարաբերություններ ենք վատացնում։ Շատ ուժեղ, դուք չեք պատկերացնում ինչ ալնելու։ Շատ վատ են նայելու ու դրանից հետո Նիկոլ Փաշինյանը կարող է մոռանա, որ Եվրամիությունի հետ միասին կարող են ինչ-որ բան անեն։ Դրանք շատ խիստ են ասել, չէ՞։ Ով գնում այնտեղ, մեր հետ չկարա հետագայում աշխատի։ Իսկ Զելենսկու հայտարարությունները դրանք որպես սպառնալիք են հենց այդ տոների հետ կապված։
Չէ, ուղղակի Զելենսկի իրանց գաղափարնատանում ասում է, քանի որ սաղ պետություններ ճանաչել են մեծնամասնությունը, որ Ռուսաստանը ագրեսոր է, դուք եթե մասնակցում եք այս պարադոնին, ուրեմն դուք ողջունում եք իր ագրեսիային։ Բայց այդտեղ երկրորդ բան էլ կա, ինչ որ կապված Զելենսկիի հետ։ Ես ուկրաինացիներին ասում եմ, լսեք, դուք որ ասում եք ով գնում է Մոսկվա կամ ով Ռուսաստանի հետ գործեր ապրդում համատեղ աշխատում է, ուրեմն դուք մասնակից եք Ուկրաինայի դեմ։ Հիմա երկրորդ բանն ասում ուկրաինացիներին։ Բա որ սա որ ասում ես շնորհում ենք Ալիևին, Հարաբաղ ազատվել ես, վերցրել ես նորից հետ, չէ՞։ Կոանկախությունը լրիվ վերացկաղնացրել ես։ Բա ոնց հասկանանք, այսինքն եթե դու Ալիևին ողջունում ես, ասում ես ճիշտ ես արել, շնորհում ենք, դու էլ մասնակից ես դիպորտացիային։ Դու որոշ է, եթե դու ասում ես Ռուսաստանը վատ բաներ է անում, մարտասպանում, նույն Ալիև արեց, բայց դու ինչու դեղ ողջունում ես, դեղ էլ չի կարելի։ Եթե հետևություն անենք, ամեն մեկի շահերից ելնելով է կատարում այս։ Ինչու դրանք, նայեք, այդ մարդիկ սկզբունքային բաներ չունեն։ Դրանք ուղղակի քաղաքական գործիչներ են, դրանք մարդ չեն, որովհետև իրանց համար շահեր։ Բայց ու շահերը, պետության շահերը, թե դրանք անձնական շահերը։ Ուրեմն նայեք, ես ասեմ ձեզ, նայեք, մեծնամասնությունը Ուկրաինայում իշխանությունում համարյա թե ուկրաինացի չկա, ուրիշ ազգերից են, նույն ազգերից Ռուսաստանում մեծնամասնությունը դրանք են։ Հիմա դրանք որոշել են ինչ որ բան չեն կիսվել, պատերազմ են սկսել, սլավյաններ էլ գնում են, իրար սպանում են։ Դեղ սլավյաններին շահերը չկա, բիզնես շահերն այնտեղ։ Ամերիկան Իրան խաղեր է խաղում, Ռուսաստան Իրան, Ուկրաինայի մեջ իրանց խաղեր են տանում։ Հասկանում շատ հետաքրքիր պատերազմ է դա։ Եթե որ նայում եմ, խոսք գնանք դեղ մակուր ուկրաինացին էստի Ռուսաստանում էլ սաղել ռուսները լինեն իշխանությունում։ Ես կասեմ, հա, բայց որ նայում ես ոչ դեղ ռուսկա, ոչ դեղ ռուսկա։ Ու պատերազմ է գնում։ Համել հայեր մասնակցում են այն կողմից, Ռուսաստանի կողմից էլ։ Ես էլ հայերին ասում եմ Ռուսաստանում, ասում լսի, լավ դու զենք ես վերցնում, գնում ես մարտական դաշտ։ Ում դեմ ես գնում։ Բա որ հայ կովիրա դուսա գալ ինչ ես անելու, սպանելու ես իրան։ Հասկանում եք այդ ինչա։ Քաղաքական պատերազմ է, մեր համար դա քաղաքական պատերազմ է, որովհետև հայեր այն կողմից են մասնակցում, այս կողմից են մասնակցում։ Այսինքն խոշոր տերությունների համար համարում եք, որ սա բիզնես է։ Այո։ Ավելի շատ։ Այո։ Այն Տրամպը լրիվ քարտերը բացեց, ասեց ռեդկազիմելնի մետալներ, չգիտեմ, էսա պետքից։ Հասկանում եք, չէ՞։ Հիմա էլ ասում է արդեն համբերությանս բաժակը լցվում է։ Հա, Պուտինը ամբողջ Ուկրաինան ուզում է, ոչ թե Ուկրաինան 50% կամ 40 չէ, հիմա ամբողջ Ուկրաինան։ Այո, հիմա ես ասում եմ, մարդու որակը իջել է հիմա աշխարհում։ Չկա այդ որակը։ Եթե խոսում ենք մարդկային որակի մասին, խոսենք նաև ղեկավարների, երկրի ղեկավարների որակի մասին։ Հիմա նկատի ունեք, որ ինչ-որ պարլամենտում սկսենք մեզ մոտից, մեր որակներից։ Հիմա աշխարհում մեր որակն է։ Թե մենք ենք աշխարհի որակները։ Չէ, մեզից օրինակ են վերցնում։ Այդ դուք նկատի ունեք ինչ-որ պարլամենտում տեղի ունեցել երեք։ Ոչ միայն Հայաստանում, ընդհանրապես ամբողջ աշխարհում ինչ է տեղի ունենում։ Չէ, դուք որ ասում եք մեր ղեկավարների մասին։ Սկսենք մերից։ Երեք տեսել եք, չէ՞, ինչ ա եղել պարլամենտում, որ երկի վարչապետը սենց է ցույց տալի, այդ գիտեք, չէ՞ ինչ է նշանակում։ Ընդ որում պարոն Պողոսյանը, իրենք չեն մտածում, որ տեսախցիկները այդ ամենը նկարահանում են, հեռախոսներով նկարահանում են, այսինքն պետք է շատ զգոն եւ զգուշ լինել, չէ՞ որ այդ ամենը հետո իրենց դեմ է։ Նայեք, դրանք պրոֆեսիոնալ քաղաքական գործիչ չեն։ Այսինքն իրենք, հա, պարզապես դա իրենց ոչ պրոֆեսիոնալ մոտեցումն է։ Այո, քանի որ դրանք սովորական մարդիկ եկել են իրանց իշխանությունը տվել են։ Իննադու պայմանավորված է եղել, չգիտեմ։ Չենք տվել։ Ասում են չենք տվել, ամոթ է նման խոսակցություններ։ Հեքիաթներ տող ուրիշտեղ պատմեն, ես գիտեմ ոնց է եղել։ Կարող է չեն տվել, բայց սենց արել է որ գան վերցնեն։
Կարող դրան խաբար չեն, որ իրանց տալիս են։ Բայց մոմենտներ կա։ Բայց քանի որ դրանք մասնագետ չեն, պրոֆեսիոնալ չեն, այդ մշակույթը չունեն, պաղվածքի մշակույթը որպես քաղաքական գործիչ, որպես մարդ, որ պաշտոն է զբաղվածում, որ Հայաստանը ներկայացնում, տեղդ վերենգի, ամբիոնից կշպրտեմ, այդ բաներով, ԱՑ-ի պատվալներ, նախ եւ առաջ ուզում եմ վարչապետին ասեմ, ԱՑ-ում պատվալ չի։ Իրան հատուկ ծառայությունների մասն պատվալ, ինչ պատվալ։ Պատվալը եղել է գեստապայում։ Գեստապայում ասել են պատվալ, գիտեք որտեղից է եկել այդ պատվալը։ Այդ գեստապոյի բաներն է ասել, գեստապոյի պատվալը։ Մեր ԱՑ-ը գեստապո չի, նախ եւ առաջ։ Այդ մեր հատուկ ծառայությունն է։ Այդ որ ասում եք պատվալ են կողելու, ես ենք անելու, կախելու են, չգիտեմ, հասկանում ինչ անելու են, որ ասում են։ Անելու են, չեն անելու, մշակույթ են բերում։ Ու շատ բաներ են բերում, ինստիտուտներ են ջարդում։ Այսինքն ինչ է նշանակում, եթե մենք ԶԼՄ-ները կլսենք, վաղուց ես պիտի ԱՑ-ի պատվալը կողենք։ Այսինքն այդ ինչ է նշանակում, դուք կարաք զանգեք ԱՑ-ի տոնորին, ասեք, այս մեկին բռնեք, այս մեկին ձերբակալեք։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ Հայաստանում պատվերներ է աշխատում։ Բայց իրենք հերքում են ասում են, մենք հեռախոսը չենք վերցնում եւ այդպիսի հրահանգներ չենք տալիս։ Տեսեք Նիկոլ Փաշինյանը։ Չէ, բայց ասեք, եթե մենք ուզենանք իրեն հերքում է, վարչապետը ինքը իրեն հերքում է։ Մի հատ դիպուտատին ինչ ասեց երեք։ Ես այնտեղ բարձերևում չի ումա վերաբերում իրա խոսքերը, նստելու ես, նստացնելու եմ։ Դու ոչ դատախազ ես, ոչ քննիչ ես, ոչ դատավորն ես։ Իսկ միջ այդ ինչ էր անում Նորքի թաղապետի հետ կապված, ասում էր դա իմ իրավասությունների մեջ չէ, ընդհանրապես դատապարտել են, թող ինստիտուտներ կան դրանցով զբաղվեն։ Ես ասում եմ, դրանք ոչ մասնագետ են, ոչ պրոֆեսիոնալ են, մշակույթ էլ չունեն, ընդհանրապես մշակույթ չունեն, ոչ թե քաղաքական մշակույթ մասին եմ ասում։ Եթե դու ասում ես նստացնելու եմ, ես հարց եմ տալիս, դու երկրի ղեկավար ես, դու Պինոչետ ես դարել, այսինքն ինչ է նշանակում, որ նստացնելու եմ, նստելու ես, մեկին ասում է, դու ոչ դատախազ ես, ոչ դատավորն ես։ Այսինքն նստելու ես ինչ է նշանակում։ Հրամանով։ Ինչ է նշանակում։ Նշանակում է հրամանով։ Պատվերով, հրամանով։ Դա ուրիշների համար էլ է ականջին հատուկ ասվում մյուսներին հասկանալու համար, որ ովքեր դեմ են։ Այո։ Այո։ Եթե ինքը մեկին ասում է նստելու ես, նստացնելու եմ։ Դա վերաբերում է մի հազարին։ Սաղին, բոլորին։ Եթե մեկին կարող ասի, ինչու ձեզ էլ կարող ասի, ինձ էլ կարող ասի, բոլորին։ Իր նախարարները էլ կարող ասի։ Բայց նորից ուզում եմ հասկանամ, նախ եւ առաջ իշխանությունը չի մնում 1000 տարի։ Փոխվում է։ Ռոբերտ Քոչարյանն էլ իշխանություն կորցրեց, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ կորցրեց, Սերժ Սարգսյանն էլ կորցրեց, տարբեր պետություններում Բայդենն էլ կորցրեց, չէ, տարբեր պետությունում սենց տանեց փոխփոխություն է կատարվում։ Գնալու եք։ Բայց հետո պատվեր տվողել է նստելու, պատվեր կատարողել է նստելու։ Ու գնան մտածեն, սենց չի լինելու է։ Ու ինչ որ ասում են, սաղ ձայնագրված է։ Հետո կանչել ենք, ասել ենք պատվերը ով է ստացել, ով է նստացել, դատախազ ով է եղել, դատավոր ով է եղել։ Կանչելու ենք նկատի ունեք, եթե դուք գաք Այո, իշխանության։ կանչելու ենք, ասելու ենք։ Պատվեր է ստացել։ Պարոն Պողոսյան, իրենք էլ էին ասում, եթե գանք, տեսեք մարտի 1-ը հոկտեմբերի 27-ը բացահայտվելու էսա կնստի, նա կնստի մի խոսքով։ Չարվեց։ Դուք ինչով եք վստահ, որ դուք կարողանալու եք այդ ամենը։ Դա քաղաքական Չկասկածեք։ Ես կորցնելու բան չունեմ, ես ոչ Ռոբիկն եմ, ոչ Սերժիկն եմ։ Ու դրանք չեն ուզում պրեցեդենտը ստեղծեն։ Ամենավտանգավոր բանը քաղաքականության մեջ պրեցեդենտը։ Այսինքն ես չեմ անում, ուրիշը որ գա, նայեք ես ինչ եմ արել, դուք էլ մի արեք։ Ես ձեզ ջեր չեմ տվել, դուք էլ ինձ ջեր չտաք։ Ու սենց այդ տրադիցիան պիտի շարունակ։ Ես էլ ասում եմ ոչ, թափշի ոչ բռնի Հայաստանում չի լինելու։ Չի լինելու։ Ումից պիտի վախենք, որ խոսք օրինակ Մակրոնն ազանգելու ասելու է այս մեկին ձեր մի տուր, Պուտինն ազանգելու ասելու է այս մեկին ձեր մի տուր, շատ բազ ասելու են գնացեք զբաղվի ձեր գործերով։ Մենք ուրիշ թեմա ունենք, տնտեսություն, քաղաքականություն,
Ռազմական հարցերով կարանք խոսանք ձեր հետ, կարանք։ Գիտե մի կողեք Հայաստանը սեփական գործի մեջ։ Դրա համար ես ասում եմ, սա ու մենակ ես չեմ ասում։ Պրոհայկական ուժեր որ գան, այդ ալնելու։ Ոչ մեկի չենք լսելու։ Ու ոչ մեկը ոչ մեկին չի լսելու։ Ես դրա համար ասում եմ, այդ պատվեր տվողները էլ, կատարողները էլ, պիտի լսեն ու հասկանան, մտածեն, որ սենց տանից իշխանությունը փոխվելու է, մի օր է գալու է։ Ինչ եք ասելու, ես հրաման եմ կատարել, այս հատամ դու խոսքնա կամ դատավոր, կամ դատախազ, կամ ոստիկան, կամ ասեի ծառայող։ Ինչ է նշանակում հրաման, ինչ հրաման։ Դուք չեք ծառայում անձին, դուք ծառայում եք սահմանադրությունին, օրենքներին։ Ու դուք ծառայում եք մեր համար, ազգի համար, ժողովրդի համար, սովորական, դուք մեզ պիտի պաշտպանեք, ոչ թե հրամաններ կատարեք։ Ես ասում եմ, քանի որ այսօր Հայաստանում կատաստրոֆիկ վիճակ է, մասնագետներ չկան, ու այդ սենց են անում, նստացնում ենք, ԱՑ-ում առաջ անգամ եմ լսում, որ ԱՑ-ի պատվալ կա։ Պատվալը շատ վատ բառ է, հասկանում եք, դա արդեն ռեպրեսիվնի բառ, ռեպրեսիայի հետ կապված։ Կարան գեստապոյի մասին ասեն պատվալը, ԱՑ-ի մասին իրավունք չունեն ասեն պատվալը։ Այսինքն Փաշինյանը ռեպրեսիայի մասին էր։ Դա ռեպրեսիա է, եթե ասում եմ ես նստելու եմ, նստացնելու եմ, դա ռեպրեսիա է արդեն։ Այդ արդեն կարմիր գիծերը անցել են դրանք։ Ինքը պիտի հասկանա, ինքը երկրի ղեկավար, ինքը պիտի մեր համար պիտի ոչ թե մեր համար, ինքը պիտի օրինակ ցույց տա, ոնց պիտի պահված կլինի երկրի ղեկավարին, չէ՞։ Ինքը պիտի ընդհակարակ անում լրիվ։ Ինքը ասում է սենց մի արեք, ինչ որ ես անում եմ, հետագայում էլի։ Ախր մենակ մենք չենք նայում։ Արդեն Իրան այդ բաները որ անում է ամբիոնում, Աֆրիկայում արդեն ռոլիկներ են նկարում։ Լուրջ եմ ասում, մի հատ ինչ որ ռեբ են դնում, նեգերներ նստած խնդում են։ Ցավալի է մեր համար, չէ։ Ինտիմությունը պահված կնայեք։ Ընդ որում ինչ կասեք այդ անվստահության քայլի հետ կապված, իմպիչմենտի հետ կապված։ Ընդդիմությունը կարծես թե այստեղ Ով պիտի անեն, նայեք, ինտիմությունը եւ իշխանությունը աշխատում են համատեղ։ Սա էլ է թատրոն։ Չկասկածեք։ Եվ դրանով նորից երկարաձգելու են Նիկոլ Փաշինյանի։ Հա, հիմա նայեք։ Եթե տապալվեց 6 ամիս։ Այդ շուխորի հիշում եք, չէ, բանը, որ ասում են նոր կուրատորն է Մոսկվայում Կիրիենկո, Ռոբերտը գնացել է Պուտինի հետ հանդիպել։ Այդ գիտեք ինչ, այդ նույն սցենարը ինչ որ եղել է 21 թվում։ Ինչ են արել այն ժամանակ։ Այն ժամանակ էլ Ռոբերտը գնաց Ռուսաստան, հետո Պոզների մոտ ինչ որ հարցազրույց է ունեցել, հետո գնացել է ՌԲԿ-ն ու Մոսկվան ինչ է սարքել։ Դրանք տպավորություն են ստեղծել, իբրև Հայաստանում կա երկու տեխնացու, մի հատ Նիկոլ Փաշինյան, մի հատ էլ Ռոբերտ Քոչարյան։ Բոլոր դեպքերում երկուսով էլ անտի-ռեյտինգ են, երկուսով։ Բայց քանի որ ժողովուրդը հիշում է այս ինչ որ արեց Ռոբերտ Քոչարյան, որ եղել է նախագահ, ինչ որ Նիկոլ Էլչյանի, բոլոր դեպքերում Ռոբեկից ավելի շատ են կաշվել այն ժամանակ, դասն է եթե երկուսով են, ավելի լավ է ավելի լավ էս մնա, հետո նայենք ինչ ալնելու։ Հիմա Ռուսաստանը գնում են նույն ծրագրով է գնում։ Ինքը ուզում է հայ ժողովրդին բացատրի, կա երկու տեխնացու։ Մի հատ Ռոբերտ Քոչարյան, մի հատ Նիկոլ Փաշինյան։ Այս անգամ այս կապիկությունը չի աշխատելու։ Ժողովուրդը սպասում է երրորդ ուժին, մաքուր երրորդ ուժին, ոչ թե այդ Հայաստան դաշինքին, այդ պրոռուսական ուժերին, Բագրատ Սրբազանին, սենց այդ տարբեր պրոեվրոպական, պրոամերիկական ժողովուրդը մեր ժողովուրդը սպասում է երրորդ մաքուր ուժ, ում վստահ է ում հետևից պիտի գնա, ոչ թե անձի համար։ Հիմա սենց բան չկա, որ ելնելու է այն բանը, ոնց որ եղել է 87 թվին, որ գնացել են Ղարաբաղ կոմիտեի հետևից։ Իսկ Ղարաբաղ կոմիտեն որոշել է ուղղադարձում նախագահ նախարար ժամանակ ժողովուրդը մի տեսակ կարծես թե ավելի միամիտ էր, չկար այս հուսահատությունները, այս դրա համար թիմ են սպասում, թիմ գոյություն է, որ այդ թիմը այնպես կաշխատի, որ ժողովրդին կհանի այդ հուսահատությունից։ Հուսանք եւ սպասենք, հիմա էլ դուրս գան կարճատեկ գովազդային դադարի, որից հետո արդեն հասկանանք, թե ինչու մեր հարևան երկրի նախագահը չի գնում մայիսի 9-ին Մոսկվա, այն դեպքում, երբ իր
զորամիավորում ուղարկում է եւ հաստատ այնտեղ ինքը ամբիոնում իրեն շատ լավ կզգար, երբ Նիկոլ Փաշինյանի կողքին լիներ եւ այդ ադրբեջանական յաշմաններ, ինչպես դուք ասում եք, հաղթական անցնեին Կրեմլի փողոց, Կրեմլով։ Հարգելի հայրենակիցներ, կարճատև գովազդային դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։ Ինչ է պետք տունը, առանձնատունը կամ ամառանոցը հաճելի, հարմարավետ դարձնելու համար։ Ճիշտ ընտրած կահույք, օրիգինալ դեկորներ, հյուրերին ընդունելուց գեղեցիկ սպասք, գուցե նոր սփռոց։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Ընտրեք այն, ինչ վաղուց փնտրում էիք Fortuna Home and Country House-ում, ձեզ համար եւ որպես նվեր ձեր մտերիմների համար։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard։ Հեռախոս 818 813 2252։ Jackpot։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Ավելի քան 11 տարի Աքսիոմետ վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցեի Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010 522 882, 091 522 882։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818 548 5157 հեռախոսահամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale CA 91205 հասցեով։ Նոյան տապանի վազող տողում հայտարարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28-րդ հարկ կամ զանգահարեք 055 50 90 50 +1 967 567 կամ էլ կապվեք կոնտակտ Շնիկ NTM էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 5677։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է։ Պարոն Պողոսյան, փաստորեն եթե առաջի մասը մեր ամփոփենք, կտեսնենք Մոսկվայի այցից հետո ինչ արձագանքներ կլինեն Նիկոլ Փաշինյանին, նիստից հետո կտեսնենք ամեն դեպքում հանրությունն էլ է քննադատում, արտախորհրդարանական ուժերն էլ են քննադատում այս ամենը, միայն տեսնենք քննադատություններով կավարտվի, թե ռեալ արդեն կանցնեն կոնկրետ քայլերի եւ հիմա հասկանանք, որ Ալիևը առիթը բաց չի թողնում Պուտինին ձեռքը սեղմելու եւ նրա կողքին կանգնելու համար եւ ինչու այս իրադարձությունը, երբ 29 պետությունների ներկայացուցիչներ պետք է լինեն, երբ իր այդ ջոկատը պետք է անցնի Կրեմլով, ինքը չի գնալու։ Այսինքն ինչ հրատապ խնդիրներ ունի երկրի ներսում, թե ինչ որ գործերի հետ կապված, որ այս հրավերը փաստորեն ընդունում է, բայց չի գնում։ Ինքը ավելի կարևոր գործեր ունի, որովհետեւ պիտի այդ կարևոր գործը, այդ կարևոր գործը, որ ինքը պիտի միջնորդնա բանակցություններին Թուրքիային եւ Իսրայելին, Նետանյախուն պիտի հանդիպի Էրդողանի հետ, հիմա sense ինֆորմացիա կա, որ պիտի գնա 4 օրով, բայց մնալու է մի օր։
7-ից 11-ի մասին էր 7-ի 11-ին կամ 8-ի 12-ին, բայց այսօր է գալիս։ Եվ ինչպես է գալու, երբ Թուրքիան փաստորեն Թուրքիան ասեց մենք դե երևի պայմանավորություն կա, համալ եթե Թուրքիան հայտարարություն արեց իրանց ագնեն, որ մենք երբեք չենք բացել Իսրայելի համար այս ճանապարհը, օտարի ճանապարհը։ Դեր միջոցներ կա Հունաստանի միջոցով, Սև ծովով, Վրաստան, Ադրբեջան։ Ավելի երկար է թվում, 50 րոպե ավելի երկար է թռնում։ Դա դի շատ ժամանակ չեն պահանջում, նորմալ է 50 րոպե կոմֆորտ ինքնաթիռով նա վարչապետը գալիս է։ Այսինքն կարող է գնալ սենց Հունաստան, Վրաստան, Սև ծով ու մտնում Ադրբեջան։ Եվ ամեն դեպքում հանդիպումը կկայանա Հա, Բաքվում։ դրանք խնդիրներ են լուծում, հիմա Եվ ինչ խնդիրներ։ Առաջինը Էրդողանի համար հիմա այսքան էլ Նետանյախուն կարևոր չի։ Քանի որ նախագահի օգնական անվտանգության գծով Ուոլսը Տրամպին հանձնեց գործին ուղարկեց ՄԱԿ անվտանգության խորհրդում այմ աշխատելու, չէ, ներկայացություն անելու ՄԱԿ-ում։ Ինչու Ուոլսը միշտ կողմն է եղել Իսրայելի պաշտպանելու համար։ Ինքի ամեն ինչ որ պահանջել է Իսրայելը։ Տրամպը ասում է ես քեզնից օգնել եմ այախբեր։ Մենակ Իսրայել չի, Թուրքիան էլ կա, Պարսկաստանն էլ կա։ Իսրայելը ուզում է մեծ ձգի պատերազմի մեջ, մենք էլ չենք ուզում մտնենք պատերազմի մեջ Պարսկաստանի դեմ։ Այդ առաջինը, դրա համար ուղարկի ճանապարհից գնաց ՄԱԿ։ Հիմա ՄԱԿ-ում է աշխատում։ Այսքան հասկանալով երդական եմ հասկանում է Իսրայելը այսքան արդեն որ Ուոլսին ուղարկել են իրավիճակը բարդանում է իրանց համար։ Բայց Նետանյախուն է ուզում գնա Էրդողանի հետ պայմանավորի, որովհետև ուզում են պայմանավորեն կիսվեն Սիրիայի տարածքը բաժանեն։ Ու չգիտեմ, քանի տոկոսը Իսրայել պիտի վերցնի, քանի տոկոս Թուրքիան։ Ու Նետանյախուն ուզում է իր այդ պայմանավորի, որ խաղաղության ճանապարհով կիսվեն բաժանեն։ Այսինքն առանց կռվի, առանց ոչ մի որ պատերազմի մեջ չմտնեն, սենց խաղաղության ճանապարհով գնան ու Սիրիային ոչ չասեն, այսինքն սենց ասեմ, որտեղ դու բաժանում ես այս տարածքեն վերցնում, դու այսքաննա կոմոդ այսքաննա մնում, այդ նշանակում է Սիրիա աշխարհը լուրջ թույլ է տալու, որ դա տեղի ունենա։ Դուք հիմա աշխարհ չունեք։ Մենք ունենք կլոններ, որ ասում եմ, անորակ մարդիկ։ Նույն Եվրոպայում, նույն Միացյալ Նահանգներում, նույն Հայաստանում, սաղ աշխարհում անորակ մարդիկ են։ Նույն Ռուսաստանում։ Հիմա այս գիտեք, այդ հին Ռեյգանի նման, Մադլեն Օլբրայթի, Մարգարետ Թետչեր, Կիմ Բիսենջերի նման, Կենեդիի նման, Գրամիկոյի, խոսքը նույնիսկ Ստալինի նման մարդիկ չկա իմ աշխարհում, Շարլ դե Գոլի նման մարդ չկա իմ աշխարհում։ Մակրոնը փորձում է դառնա երկրորդ Շարլ դե Գոլը, բայց հələ դժվար է ստացվում իր մոտ։ Դրա համար քանի որ այս ավանդական արխիտեկտուրան լրիվ ջարդփուշուր են արել, հիմնական Ռուսաստանից է սկսել, հիմա Տրամպն է շարունակում, այս ճանապարհով է գնում։ Դրա համար Նետանյախուն ուզում է գա պայմանավորվի Էրդողանի հետ, այո, Սիրիայի բաժանելու համար։ Բայց այստեղ երկրորդ բան էլ կա։ Նայեք, Պարսկաստան ամեն ինչ ուզում անի, որ տարածաշրջանից Իսրայելի խաղից հանի, շպրտի դուրս։ Նայեք, Ադրբեջան ծախում է մոտորապես օրվա մեջ 90,000 բարել նավթ։ Պարսիկները առաջարկում են։ Ասում են, ես պատրաստ եմ առնել 110,000 բարել օրվա մեջ։ Այսինքն մոտորապես էսի, ասենց ասեմ, մի քանի 100,000 տոննա օրվա մեջ։ Հիմա բանաստեր է գնում, բայց այդտեղ ուրիշ բան էլ կա, նայեք։ Ադրբեջանը դառնում է լուրջ գլոբալ պետություն մեր տարածաշրջանում, ում միջոցով Ադրբեջանում հանդիպումներ են ունենում համ Ռուսաստան, համ Միացյալ Նահանգներ, Իրան, Ռուսաստան, Ամերիկա հանդիպում են հենց Ադրբեջանում, հետո պարսիկներ են գալիս, հետո Նետանյախուն, Էրդողանն հետ նայեք չէ, Ադրբեջանը ուժղանում է։
որպես քաղաքական պետությունը շատ լուրջ պետություն է դառնում։ Թուրքիան նախանձում է։ Թուրքիան հասկանում է, որ այստեղ լրիվ ուրիշ հաղ է գնում։ Յունան նայեք Ամերիկան ինչ անում։ Ամերիկան, ու երկրորդ ամենակարևորը, երրորդ բանը, Իսրայել ուզում է թուրք երկրների հետ, այսինքն խոսք ունենք, Ուզբեկիստանում ահագին նավթ ու գազ կա, Թուրքմենստանում կա, Կազախստանում կա, Ադրբեջանում կա։ Ինքը ուզում է մտնի, ստեղծի մի հատ գլոբալ, ռեգիոնալ կամ ալյանս են ստեղծում, մի հատ մեծ ալյանս են ստեղծում, որ մեր կետևից կաղնեն միացալ նախանգներ։ Հիմա Իսրայելը մտնում է այս խաղի մեջ։ Այսինքն դա ինչ է նշանակում թուրքերի համար։ Էրդողանը տենում է, որ Նետանյախան շատ ակտիվ է ու օգտագործում է Ալիևին, որ մտնի Կազախստան, Թուրքմենստան, Ուզբեկստան։ Որտեղ դեղ ահագին նավթ ու գազ։ Ահագին քանակով, մենք գիտենք Կազախստան, Թուրքմենիայում բազմաթիվ քանակով էլ կա։ Էրդողանին դուր չի գալիս։ Դրա համար Նետանյախան ասում է, ես ուզում եմ այսքան տարածքը Սիրիայից վերցնեմ, արի իմ հետ պայմանավորվի, առանց պատերազմին։ Թուրքիան հասկանում է, որ պատերազմը Իսրայելի հետ չի ձգելու։ Նախ եւ առաջ։ Երկրորդ բանը, ես չգիտեմ ոնց ավարտվելու է ամեն ինչը, բայց հիմա Պարսկաստանն էլ ասում իրեն կողմից, որ ես ամեն ինչ կանեմ, որ Հայաստան համաձայնվի այս ճանապարհի բացի, որ Նախճիվանից Ռուսաստան ապրանքը մտնի գնացքով, ինչու որտեղ ռուսները են աշխատում այդ ուղղությամբ վրա, բայց Ամերիկան ասում է չէ, այս ճանապարհը չպիտի բացվի։ Ամերիկան դեմ է, ու շատ խիստ։ Ինչ է նշանակում մեր համար ճանապարհը բացվելու։ Այդ նշանակում է 3 տարից հետո Հայաստանը կորում է։ Հայաստանից բան չի մնալու։ 3 տարից հետո մաքսիմում։ Ուրեմն Իսրայելը շահագրգռված է, որ այս սյունիքը վերցնեն ադրբեջանցիք եւ Թուրքիան, որ սա Պարսկաստանի համար ճանապարհի փակեն սով, որ չկարան դուրս գան սովցովի։ Այդ շատ կարևոր է, դրանք այս կողմից ուզում են կտրեն ճանապարհը պարսիկների համար։ Պարսիկներ հասկանալով, որ կարող է ստացվի, դրա համար Ռուսաստանի հետ պայմանավորվում, ասում եկեք ես փորձեմ հայերին համոզել, մենք ենք անելու էսի, Իսրայելը դե գոյություն չունենա։ Հիմա շատ լուրջ խաղագրում, նայեք, սա պետություններ, Թուրքիան, Իսրայելը, Ադրբեջան, Պարսկաստան, Ռուսաստան, ինչ որ բաներ են որոշում, Հայաստանը ոչ միտեղ չի երևում։ Չկա Հայաստան։ Ճանապարհի մասին է խոսում առանց մեզ։ Այո, որովհետև մենք որպես պետություն իրանց համար չկանք։ Մենք ոչ մի խաղի մեջ չկանք։ Ես ինչու՞ ասում եմ դրանք ոչ պրոֆեսիոնալ են։ ԱԳՆ-ն ինչու՞ չի աշխատում։ Մենք հասկանում ենք, չէ՞, միշտ էլ ասել ենք, որ ԱԳՆ-ն էդի գործի կա։ Բայց ԱԳՆ-ին ոչ մեկը հրամաններ չի տալիս։ Էս անում, են էս անում։ Իրանց ասում են սենց բիդո արվի, սենց, բայց ոչ մեր շահերի հետ կապված։ Այսինքն դայեք 4-5 պետություն բանակցությունների մեջ են։ Բացի Հայաստանից։ Հայաստանը մինեք սա որ գոռում է, ես կգնամ կստորագրեմ, մենք համաձայն ենք, բայց Ադրբեջանը ինչ ասեց։ Ինչ որ մենք ասել ենք, ու ինչ որ կետերը մենք ասել ենք այդ խաղաղության պայմանագիրի մեջ պիտի լինի, Հայաստանը համաձայնվեց։ Այսինքն մեր առաջարկությունները դեռ չկան։ Մեր ենք ասում են, չէ, մենք էլ ենք առաջարկում, մեր բաները էլ են ընդունում, հետագայում պարզում է իրանց ԱԳՆ-ի նախարարը Բայրամովը։ Ասում է, չէ, չկա սես բան, ինչ որ ասել ենք էտա, դրանք ընդունում են։ Դրա համար, ինչու նույնը մեր պատգամավորները ասում են, ցույց տվեք էլի նայենք մի հատ, ինչա գրած այդ փաստաթղթի մեջ։ Ինչու չեն ասում, հա, վեցրու նայի։ Ասում են գաղտնիք բաները։
Այսինքն եթե դու կուր սեփական ժողովրդի համար խաղաղություն ես բերում, ասում ես չէ ժողովուրդ ջան, խաղաղություն անելու, բայց գաղտնիք բան է դա, ես չեմ ասելու դեռ ինչ ա գրած։ Բայց կներեք, վաղը դու ասում ես կարող ասում ես Հայաստանի կեսը տալիս եմ խաղաղություն անելու։ Մենք համաձայն ենք, իհարկե ոչ։ Մենք պիտի հասկանանք, չէ՞, բայց ինչու են վախում ցույց տան, որ ինչ ա գրած։ Որովհետև մենք հասկանանք, որ այնտեղ մեր համար ոչ մի լավ բան չկա։ Պարոն Պողոսյան, այդ ժամանակահատվածը, որ հիմա էլ Մոսկվա է գնում Փաշինյանը, ինչ որտեղ կապ ունի այդ Բաքվի հանդիպումների հետ։ Չէ։ Որտեղ դուք ասում եք Մոսկվայի այցից հետո հնարավոր են որոշակի հետևանքներ լինեն։ Նայեք, ստեղ լրիվ ուրիշ հաղա գնում, Մոսկվայի հետ կապ չունեի։ Միացյալ Նահանգներ հիմա փորձում են անեն սենց։ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան անցնեն Ամերիկայի կոնտրոլի տակ։ Մոսկվան իհարկե դրա մասին գիտի։ Դրա ես չգիտեմ Գիտի եւ հանգիստ է տանում։ Իհարկե ոչ։ Այսինքն դրանք Նիկոլ Փաշինյանի թիմի նման չեն, դրանք իստերիկայի մեջ չեն մտնում միանգամից։ Ցույց չեն տալի, բայց ներքին հաստատ աշխատում են։ Համ իրանց հագն են աշխատում, համ իրանց հատուկ ծառայություններ են աշխատում, համ նախագահ աշխատակազմը աշխատում։ Դրանք ամբողջ իրանց համակարգը, իրանց մեքենան, պետական աշխատում է։ Ուղղակի բան չեն ասում, բան չեն ագին հետախուզություն ունեն, դրանք տեղյակ են համ ինչ աստեղ է կատարում, Ամերիկայում էլ ինչ է կատարվում։ Ադրբեջանում էլ, Իսրայելում էլ, Թուրքիայում էլ։ Բոլոր դեպքերում ուժը հատուկ ծառայություններ ունեն։ Մեր նման չեն, չգիտենք ինչ ենք սարքել, համարել բան չենք սարքել։ Բայց որ աշխատում են, դա հաստատ։ Դա համար Նիկոլ Փաշինյանը գնան դեղ, չգնան դեղ, մեկը որոշողը չի։ Հիմա որ Լավրովը գնում է Պարսկաստան կամ Շոյգուն գնում է Պարսկաստան, հետո մենք լսում ենք ԶԼՄ-ներում, որ դրանք քննարկել են այս Սյունիքի միջանցքը։ Չհասկացա։ Այդ ցավը ես գալիս եմ Սանկտ Պետերբուրգ, ասում եմ Ֆինլանդիայի ճանապարհը բաց միջանցքը սարքի կամ հասկանում եք, այսինքն դրանք բանակցում են, մեզից էլ չեն հարցնում։ Եվ հիմա նույնն է կատարվում, Բաքվում բանակցում են։ Նույնն ալնելու, այո, հիմա շատ վտանգավոր է, ինչ են պայմանավորվելու։ Հաստատ նայեք, այդ ոսից բան են ասում, ասում ժերտվա, մահ են տալու մեզ, դա հաստատ։ Ինչ անդեղ, այդ շատ վտանգավոր հանդիպում է։ Նիտոնյախա Էրդողան հետ մեր համար է շատ վտանգավոր բանակցերը։ Մենք պիտի շատ զգուշ լինենք, բայց ցավոք սրտի, քանի որ մենք չունենք ուժեղ հատուկ ծառայություններ, դժվար է որ մենք հասկանանք, իմանանք ինչու մասին են պայմանավորվում։ Դեռ ոչ թե միայն Սիրիայի մասին։ Կարող է Հունաստանի թեմաներ ալնել, որովհետև դեռ վիճելի բաներ կա իրաց մեջ, որովհետև այն տարածքը, որ Թուրքիան ասում է, չէ որտեղ գազ են հանում, Հունաստանը ասում է իմ տարածքն է, Թուրքիան ասում է իմ տարածքն, բայց Իսրայելը Հունաստանը կողմն է, այդ թեման էլ ալնելու։ Հաստատ մեր տարածաշրջանի թեման էլ ալնելու։ Պարսկաստանի թեման էլ ալնելու, անպայման։ Այսինքն գլոբալ թեմա է ալնելու։ Գլոբալ։ Բայց մենք ուղղակի մենք չկանք։ Մենք պարլամենտում կապիկություն ենք անում։ Վիճում ենք, չգիտեմ, այդ ինչ ակատով ես չեմ հասկանում։ Հայաստանում լիքը անել գործեր կա։ Այն որ ես գիտեմ դուք շատ մեծ գործ եք անում երեխեքի ապահովում եք ինսուլինով, այ պատգամավորներ, այդ հարցը բարձրացրեք պարլամենտում։ Ու ես գիտեմ ինձ բժիշկներ են պատմել, որ Հայաստանը որ աղագին ժամանակ ոչ լավ որակով ինսուլին է մտել միշտ։ Ծնողներից էլ բողոքներ։ Ահա, ասում են Լեհաստանից, բայց որակը շատ վատն է եղել։ Այդ ծնողներ են ասում, ինձ բժիշկներ են ասում, դա շատ լուրջ խնդիրներ է։ Ձեզնից գիտեմ, որ մանկական ինդիկրոլոգ չկա։ Ես առողջապահության նախարարին ասում, որպես քաղաքական գործիչ, որպես մարդ, որ այս պետությունը ես էլ եմ ստեղծել 90 թվականներին։ Ուրեմն լսեք, եթե մանկական էնդոկրինոլոգ մարզերում չկա, եթե ստեղ բժիշկը ստանում է, խոսքի ունակ $2000 ամսեկան, ու արկում ես կորիս, տուն ես տալի ու $4000 աշխատավարձ $։ Ու պայմանագիր ես գրում խոսքի ունակ, նայեք, ինչու վտանգավորը, որ վճարովի բարձրագույն կարգություն են ստանում, ինչու համար։ Դու չես կարող ստիպես որպես պետություն խոսքի ունակ ավարտում ես համալսարանը։
3 տարի պարտավոր պիտի գնաս աշխատես խոսքենակ մարզերում։ Չես կարող, դա ասում ես ես իմ փողով եմ գնացել սովորել։ Ես եմ որոշում թե։ Ես բայց եթե դրա համար ես ասում եմ, այդ վճարելի բաները բացակայում կայացություն ստանալ, դա ինքնասպանություն է պետության համար։ Այն նույն հին տրադիցիայով որ եղել է, ոնց որ սովետական միությունում, եթե խելք աշխատում է, գնում ես քննություններ ես հանձնում, ընդունվում ես, առանց մի կոպեկի։ Հետո որ ավարտում ես, պետությունը ասում է ցավը տանեմ, ես քո վրա խոսք օրինակ 1 միլիոն ռուբլի փող եմ ծախսել 5 տարվա մեջ, հետո գնացել ես արդինատուրա, էլ փող եմ ծախսել։ Բժիշկ եմ սարքել։ Այդ մարդիկ որ նալոգներ են մուծում, իրանց փողով ես սովորել։ Ուրեմն ավարտում ես, գնում ես Գորիս, Քափան, Իջևան, Նոյեմբերյան, գնում ես 3 տարով աշխատում ես։ Քանի որ այդ համակարգը հիմա չկա, այդ չի աշխատում։ Ուրեմն, եթե այստեղ բժիշկը ստանում է 2000, դեռ պիտի 14, բայց Գորիսից երեխեքը չի պիտի դուժվեն, քանի որ դուք անգրակետ եք նստած ձեր նախարարությունում ու բան չեք անում։ Պահանջել ենք։ Բոլոր դեպքերում պատգամավորը ինչու է զբաղվում դեղ։ Այդ հարցը բացատրեք։ Այ Նիկոլին իրան այդ կպեկ կուսակցությունը, պիտի այս հարցերով տուպիկի մեջ կողեք։ Որ հասկանան ասես եթե ինչ եք անում 400 երեխա ունենք ու ես գիտեմ աղագին գործ եք արել այդ ուղղության վրա ու շնորհակալ եմ որպես հայ եմ ասում ես այդ գործերով պիտի զբաղվեն պարլամենտում այս տիպի գործերով պիտի զբաղվեն Պարլամենտում չեն զբաղվում մեր ներքին խնդիրներով պարլամենտում չեն զբաղվում ինչպես դուք եք ասում մեր անվտանգային խնդիրներով հիմա եթե նորից վերադառնանք Բաքվի հանդիպմանը ասում եք վտանգավոր հանդիպում է լինելու Ինչպիսին է լինելու հանգուցալուծումը, դրան զուգահեռ էլ ասում եք, որ Միացյալ Նահանգները այս տարածաշրջանում ինքն է ուզում մնալ որպես հեգեմոն։ Մեծ բաները կախվածանելու ինչ են պայմանավորելու Նետանյախու եւ Էրդողանը։ Էրդողանը շատ լավ է հասկանում, որ քանի ուղղոցին հանել են գործից ուղարկել են ուրիշ տեղ, Նյու Յորքում պիտի աշխատի ՄԱԿ-ում, որպես Ամերիկայի ներկայացուցիչ ու իրան հանել են այն պատճառով, որ շատ մեծ լոբիստ է եղել Նետանյախուի համար, Էրդողանը հիմա հասկանում է, հիմա ինչ չի, որովհետև Տրամպը ասում է միշտ, Էրդողանը իմ հինգերն է, ինքի լավ տղա է։ Ես իրան հարգում եմ, ինք էլ ինձ սիրում է։ Հա, դե չգիտեմ ինչ նկատի ունի, բայց Հարաբերությունները ջերմ են։ Հա, չգիտեմ, դրա համար Էրդողանը այդ բանը զգում է որ հիմա այս բանը հիմա այսքան էլ խիստ պոզիցիան Նետանյախային ինչու համար Տրամպ ասեց դու ուզում ես ձգես Միացյալ Նահանգներին պատրաստի մեջ Պարսկաստանի դեմ այդ բանը չի լինելու մոռացի Էրդողանը ֆիքսվում է եթե դրանք կպայմանավորվեն նու ես ասեմ ես չեմ կարող ասեմ 2 օրից 4 օրից ես կիմանամ բայց հաստատ 10 օրվա մեջ ես մանրամասներ կիմանամ անպայման մենք այդ թեմայով խոսենք մենք կբացենք ինչ ա եղել մեջ եթե դաժե փագալնելու մենք կիմանանք դրա մասին բայց ես բոլոր դեպքերում ուզում եմ զգուշացնել մեր ԱԳՆ-ին հատուկ ծառայություններին դա շատ վտանգավոր հանդիպում ա լինելու Ունդե Հայաստանը հարցը դրված ալնելու միանշանակ Հայաստանը հարցը դրված ալնելու Սյունիքի ճանապարհը դրված ալնելու Հետևենք զարգացումներին, պարոն Պողոսյան, ինչպես դուք ասացիք, ամեն դեպքում մեր տոները կան, մենք մեր տոների հետ կապված բոլորս պետք է հիշենք, բոլորս պետք է խոնարհվենք այն տղաների առաջ, ովքեր իրենց այրունով հարգ պատիվ իրանց հաղթանակներն են մեզ պարգևել եւ նորից բոլորին շնորհավորում ենք շնորհավորենք բոլորին եւ տարածաշրջանում տեղ ունեցող իրադարձություններին Հարկ լինելու դեպքում, ինչպես դուք ասացիք, նոր բան ասելու դեպքում այդ հանդիպումների հետ կապված մենք հանդիպում Մենք միշտ ամուր ենք եղել, ամուր ենք լինելու ու չպետք է կոտրել։ Մեր բանակը կա ու լավ տղերք էլ կան ու կամավորներ կան, մենք էլ կանք։ Եղավ։ Շնորհակալություն եմ հայտնում այս հաղորդման համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։